Այս մարդիկ շատ ջարդար են մեծ-մեծ խոսալու եւ հայրենիքը ծախելու միաժամանակ, չի կարելի վստահել եւ հավատալ որևէ մեկը իրենց խոսքին։ Փաշինյանը որ ասեց, որ բանակ պետք չունենք, բանակին հրահանգել են, որ չկրակեն, էդ էլ նորություն չէ, մեր 4 տարի է ասում է ինքը, որ չկրակեք, հրահանգել է, որ չկրակեն։ Էդ է պատճառը, որ երբ որ ազերիները մտնում են հայաստանյան տարածք, նորմալ եթե լիներ մեր բանակը, պետք է կրակեին այդ հարձակողների վրա եւ սպանեին, բայց մի շատ զարմանալի բան է պատահում, որ ընդհանրապես մենք ուշադրություն չենք դարձնում, 2021-ին, 22-ին, երբ որ ազերիները մտան Հայաստանի տարածքէն ներս, ուղղակի մոտեցան հայ զինվորներին։